Digitain տեխնոլոգիական ընկերությունը Newmec-ի հետ համատեղ սկսում է նոր մատենաշար Smart-ը, որը ենթադրում է տեխնոլոգիական ոլորտին վերաբերող գրքերի հրատարակում։ Համագործակցության արդյունքում կայացավ Փիթեր Թիլի Զրոյից 1 ստեղծել ստարտափ, որը կփոխի ապագան գրքի շնորհանդեսը։ Դրան նախորդեց 1-ից 0, ինչու է տապալվում ստարտափը պանելային քննարկումը, որին մասնակցեցին ոլորտի լավագույն մասնագետները։ Նրանք խոսեցին հաջողված ու չհաջողված ստարտափների, տեխնոբիզնեսի կանոնների ու գաղափարների ձախողումների հիմնական պատճառների մասին։ Մենք միտք ծրագիրը ընդհանրապես սկսել ենք 2021 թվականին, ու այս պահին մեր երկրորդ բրեջն է ընթանում, հիմա շուտով դրա դեմո դեր ունենանք, մյուս ամիս մոտավոր 25 ստարտափերի հետ ենք մինչերս աշխատել։ Կարծում եմ, որ ճիշտ է, մենք ներդրում ենք անում և ժամանակային, և ինչ-որ գումարային ներդրում ենք անում որպես Digitain տեխնոլոգիական ընկերություն, ինչ կողմից բավականին ռեսուրսներ են ներդնում, բայց մինչևս ամեն ինչի մեջ մտնելը, մենք ռիսկերը գնահատել ենք, որ շատ նորմալ է, որ ոչ բոլոր ստարտափերը պետք է հաջողության հասնեն, ու բավականին ադեկվատ ենք վերաբերվում այդ ֆեյլերներին, ու կարծում ենք, որ եթե մարդիկ այդ իրենց ցախողման փորձից ինչ-որ մի բան կքաղեն ու հետագայում հաջողության կհասնեն, այդ ևս մի ներդրում է, որ մենք ունենանք ընդհանուր էկոհամակարգում։ PayPal ընկերության հիմնադիր Փիթեր Թիլի Զրոյից 1 ստեղծել ստարտափ, որը կփոխի ապագան գիրքը, ամենապահանջվածներից է։ Խոսելով այս աշխատության ընտրության մասին, Digitain-ի ռազմավարական նախագծերի ղեկավար Անի Մկրչյանը նշում է. նպատակն է հանրությանը ներկայացնել ոլորտին վերաբերող լավագույն գրքերը, որոնք կնպաստեն ոչ միայն անհատական հաջողություններին, այլև երկրի զարգացմանը։ Ուզում եմ նշել, որ Digitain-ի ռազմավարական նպատակների հետ ուղիղ համեմատական է այս նոր համագործակցության նոր սկոպը։ Ոչ միայն մենք այսօր Հայաստանում ամենամեծ ինֆորմացիոն տեխնոլոգիայի ընկերություններից ենք, iGaming ինդուստրիայի առաջատար ընկերություններից մեկը, այլ նաև մեր նպատակն է, մեր ռազմավարական հենասյուներից մեկն է զարգացնել կամ կարելի ասել նպաստել ՏՏ ոլորտի զարգացմանը Հայաստանում։ Ոչ միայն Digitain-ի զարգացումը որպես ընկերություն, այսօր մենք հպարտորեն կարող ենք ասել, որ մեկ ընկերությունից դարձել ենք ընկերությունների խումբ, գրուպ, բայց նաև կարևոր է երկրում IT ոլորտի զարգացմանը նպաստել է։ Եվ մենք իսկապես հավատացած ենք, որ այս գրքերի թարգմանության գործին նպաստելով, աջակցելով մենք կօգնենք, որպեսզի Հայաստանում շատանան ստարտափ ընկերությունները, քիչ ծախողվեն, և ինչու՞ չէ նաև Հայաստանում կունենանք այնպիսի պրոյեկտներ, որոնք համաշխարհային մեծ հաջողությունների կհասնեն, և մի օր Փիթեր Թիլի փոխարեն գուցե խոսենք հայկական ազգանուն կրող երիտասարդի հիմնած ստարտափի և դրա հաջողությունների մասին։